Ուրեմն ես էլ ձեզ մի բան ասեմ, ոնց ասեմ։ Մերի ջան, ես բոլորին ճանաչում եմ։ Կոշիկ չունեցած վաղվանից մինչև միլիարդատեր դառած։ Բոլորին։ Այտենց մարդ չկա չճանաչեմ։ Թե Հայաստանի Հանրապետության բնակիչ, թե դրսի, որը հայկական ծագում ունի։ Ճանաչում իրենք են։ Եթե հիշեք ինչպես Ես ձեզ էլ եմ ճանաչում, երբ որ դուք սկսեցիք լրագրող դառնալ։ Ես դուք լավ գիտեք, որ ձեզ էլ եմ ճանաչում ու ես լավ գիտեմ լրագրողական հանրությունը ոնց է Հայաստանի Հանրապետությունում ապրել, աշխատել, ինչ հարաբերություններ է ունեցել։ Գործարանները աշխատել են այնպես, ոնց որ լրագրողներ։ Հասկացի, Սերժ Սարգսյանի ինչ էր շրջում։ Էդ ինչ ձև եք ասում։ Չի, Սերժ Սարգսյանը վարձու աշխատող ա եղել։ Եթե ինչ եք ասում, լրագրող եք, էդ չեք հասկանում, որ էսի Սերժ Սարգսյանը, լսի այն գերուի, էսի Սերժ Սարգսյանի երկիր չէ, որ որոշե։ Դրա համար էս պատժվելու է, ես եմ քեզ ասում։ Լսի, Փաշինյանն է սխալ ալիս, Փաշինյանն էլ է պատժվելու։ Ես էլ անեմ, ես էլ։ Դե Իսկ դուք ինչու եք միացել եկեղեցին։ Լավ եմ արել, միացել եմ։ Դու ով ես, որ ինձ հարցնես ինչու ես միացել։ Քեզ ով այդ իրավունքը տվել։ Այդ իրավունքը տվել են։ Ոչ, գալաթ են արել, որ տվել է։ Հիմա քեզ ինչ ես լրագրող աշխատում։ Ո՞վ է քեզ թույլ տվել լրագրող աշխատես։ Պարոն Սուքիասյան, դուք արդեն անլուրջ եք, անլուրջ հայտարարություններ եք անում։ Անլուրջը դուք եք, ձեր ամբողջ Գալաթ է անում, չի սիրում։ Գնացեք հեռու։ Հեռու գնացեք։ Պարոն Սուքիասյան, ինչու եք միացել եկեղեցին։ Լավ եմ արել, միացել եմ։ Դուք ով եք, որ ես պետքա ձեզ ասեմ ինչու եմ միացել։ Չեմ ուզում ասել։ Լավ եմ արել, ասում եմ։ Ինչ որ դրա համար մոտիվացիա ունեք։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետությունում եկեղեցականները լինեն այնպիսին, ինչպիսին զարգացած երկրներում են, կարգ լինի, կանոն լինի, բարձր աշխատավարձ ունենան, բարձր եկամուտներ։ Լսի, ոչ ինչպիսին, որ դուք եք լրագրող, կճուրաննա։ Դուք ինձ հանգիստ թողեք, դուք այն մարդկանց մասին մտածեք, ում միացել են, որ Լսեք, իսկ կարող եմ ձեզ մի բան ասել։ Ասեք, Ես ձեր մասին եմ մտածում, որտեղ ես կարծում եմ, որ ձեր մասին պետք է մտածեմ, որտեղ դուք բավականին շատ վնաս եք տալիս։ Դուք, այո, իսկ լրագրողական ինստիտուտը շատ է օգնում Հայաստանին։ Ներողություն եմ խնդրում։ Ադրբեջանական բենզին բերողները ու մեր հանրության ադրբեջանական բենզինին սովորեցնողները վնաս չեն տալիս։ Բենզինին սովորեցնողները։ Եթե դուք կուսակցական եք, Ես կուսակցական չեմ։ Եթե կուսակցական չեք, նորից հայերեն բացատրեք, նշանակում է դուք պրովոկատոր եք, խաբեբա եք, ստախոս եք։ Ադրբեջանական բենզին բերել է, Իսկ նորմալ է սրանից փող ես ղեկալում, որ գնաս պրովոկացիա անես։ Ոչ, ես չեմ վերցնում, դուք Ադրբեջանից եք վերցնում և դա արդեն բացահայտ է։ Ադրբեջանի հետ բացահայտ, դուք ադրբեջանական բենզինով բերել եք, մեր ժողովրդին դարձնում եք իրենց հերոսների յուրացում։ Կարող եմ մի բան ասել, դուք անգրագետ, դուք գնացեք կրթվեք։ Կարևորը դուք Աննա Հակոբյանի մոտ կրթվեք, պարոն։ Անդր եկեք, խնդրում եմ, լավ։ Ասեմ, հələ մի րոպե, հա։ Ուրեմն վերջ պետք է տաք, մի րոպե, մի հատ, մի րոպե։ Դուք վերջ եք տալու այդ լրագրողական այս զիբիլը կախել եք վզիցը։ Ալբերտ, եկեք, էլի ցավը տալեմ։ Ալբերտ, ինչ, հələ գրանայտը։